Պետականի կոմուտների կոմիտեի էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչությունում հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Օրերս Վարդնոց օդանավակայանի ուղևորների ժամանման սրահի մաքսային հսկողության գոտում ՊԵԿ էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչության ուղևորների մաքսային սպասարկման և հսկողության բաժնի և մաքսանենգության դեմ պայքարի վարչության մաքսային ծառայողները մաքսային հսկողության են ենթարկել Շարժա Երևան Չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և Վերջինիս ուղեբեռը։ Մաքսային զնման տեսազնման արդյունքում նրա ուղեբեռից հայտնաբերվել են ոսկենոման մետաղից պատրաստված 431 գրամ քաշով դեղին թևնոց, թանկարժեք քարերի տեղադրման հենակետերի առկայությամբ և ադամանդ քարերի համար նախատեսված 239 հավաստագիր։ Անձի մաքսային զնման արդյունքում էլ քաղաքացու մոտ հայտնաբերվել է տարբեր դրամաչափերի ադամանդանման թափանցի քարերով լցված 37 պոլիէթիլենային տոպրակ, ընդհանուր 246 գրամ քաշով։ ՊԵԿ տեղեկատվական բազայում առկա տեղեկատվության համաձայն, խնդրու առարկա ադամանդանման թափանցի քարերը մշակված բնական ադամանդներ լինելու պարագայում դրանց արժեքը հնարավոր է գերազանցի 8 միլիոն ՀՀ դրամը։ Ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների և մշակութային արժեքների ցանկը հաստատելու մասին կառավարության համապատասխան որոշման համաձայն։ Մշակված բնական ադամանդները ընդգրկված են նույն որոշման սահմանված ցանկում և մաքսային մարմնի տեղեկատվական բազայում արկատվյալների համաձայն հայտնաբերված ադամանդանման թափանցի քարերի մաքսային արժեքը գերազանցել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով սահմանված ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների խոշոր չափը 8 միլիոն ՀՀ դրամը։ Նշված դեպքի արդիվ կազմվել է մաքսանենգության դեպքի վերաբերյալ արձանագրություն և փոխանցվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։